Դե մենք պարտադիրի նախաձեռնության անդամներն այսօր անցկացրեցին բողոքի երթ, որը կրում էր իրազեկող բնույթ։ Քաղաքացիներին տեղեկացնում են, եթե իրենց աշխատավարձերից կատարվել են պահումներ կուտակային պարտադիրի վճարի պատրվակով առանց քաղաքացու համաձայնության, ապա դա Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքների եւ ազատությունների ոտնահարում է, ինչը պատժվում է օրենքով։ Գրում են, որ մեզնից պահում են արել, ես հիմա ինչ պիտի անեմ, ինչ խորհուրդ կտաք, հա։ Դրանք հիմնականում պետական համակարգի դպրոցների աշխատակիցներ են, մանկավարժներ են։ Իրենց ենթակայության տակ գտնվող աշխատակիցներին չստիպել կատարել պարտադիր 5% վճարը եւ ընտրել ֆոնդեր։ Այս պահանջով երթի մասնակիցները եղան կրթության եւ գիտության նախարարության մոտ։ Շատ ավազանգեր են եղել, որ ուսուցիչները բողոքում են, թե իրենց պարտադրում են ինչ-որ թղթեր ստորագրել, ինչ-որ դիմումներ ստորագրել։ Նախարարությունից ոչ ոք այդպես էլ դուրս չեկավ, հետաքրքրվածներ, սակայն այնուամենայնիվ կային։ Այնուհետև ոստիկանների ուղեկցությամբ երթի մասնակիցները շարժվեցին դեպի ֆինանսների նախարարություն։ Այն հիմնարկներից մեկը, որոնք անընդհատ պաշտպանում են այս հանցագործ օրենքը։ Այս օրենքը, որ իրենից ներկայացնում է բառացիորեն խալար։ Ստեղծված իրավիճակը կոչվում է իրավական նորմերի կոլիզիա, ուստի իրավաբանների գնահատմամբ Սահմանադրական դատարանը պետք է կասեցներ օրենքի այլ կետեր ևս, որոնք կկարգավորեին իրավահարաբերությունները, որպեսզի գործատուները վարչական իրավախախտումներ կատարելու վախ չունենային։ Ըստ երթի մասնակիցների անորոշ վիճակից խուսափելու ևս մեկ տարբերակ կար, կառավարությունը պետք է մշակեր իրավական ակտեր, որոնք կկարգավորեին Սահմանադրական դատարանի աշխատակարգային որոշման գործնական կիրառությունը, ինչը ևս չի արվել, բանում կառավարության ներկայացուցիչներից երթի մասնակիցները սակայն չստացան։ Առաջին քայլ որպես պիտի անեին գոնե, սա բարի կամքի դրսևորում չի, պետք է ներկայացող հաշվետվությունների ձևի փոփոխությունը, որպեսզի աշխատակարգային որոշման համար կիրառություն ապավեր։ Օրինակ, հանել այդ ձևից հաշվետվության այդ պարտադիր կուտակային վճարի տողը, որը ավտոմատ է գեներացվում, հա, մարդ չի կարող ձեռքով այնտեղ գումար հաշվել։ Երթը շարունակվեց կենտրոնական բանկի ուղղությամբ։ Նշենք, որ պարտադիր կուտակային կենսաթոշակների մասին օրենքը 5% պարտադիր վճարների հետ վերադարձման մեխանիզմներ չունի, ուստի այն աշխատակիցները, որոնցից պահվել են վճարները, անգամ կատարվել են փոխանցումներ, իրենց գումարները հետ ստանալ չեն կարողանա։ Խալանում է Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներին, որոնք իրենց քրտինքով են աշխատում այս փողերը։ Այս կառույցը ամենաուժեղ պաշտպաններից մեկն է պարտադիր կուտակային օրենքի։ Ի դեպ, դե մենք նախաձեռնող խմբի այսօրվա երթում բացակայում են քաղաքական գործիչներն ու վանկարկումները, իսկ Ռաֆի Հովհաննիսյանը տեղեկացնում է, այստեղ է ոչ թե որպես քաղաքական գործիչ, այլ որպես ՀՀ քաղաքացի, սակայն էական չի համարում, թե ինչպես կկոչեն պայքարը, քաղաքական թե քաղաքացիական։ Անբդուղ է դառնալու այն պայքարը, որ արհեստականորեն դարանջադում է քաղաքացիականը քաղաքականից, որ համարում էր դա քաղաքականը գուսակցականը ուրեմն քխ է, իսա քաղաքացիականը ուրեմն լավ է, կամ էլ հակառակը։ Հիշեցնենք, Սահմանադրական դատարանը մարտի 28-ին կկայացնի որոշում այն մասին, թե հակասահմանադրական չէ արդյոք կուտակային կենսաթոշակային օրենքի պարտադիր բաղադրիչը։ Նայիրան Ալբանդյան, Մարտուն Գրիգորյան, Գալանյուս։